Ծառայակցի կողմից արձակված կրակոցի հետևանքով ժամկետային զինծառայողը մահացել, Aurora News.am-ը գրում է։ Ապրիլի 28-ին ժամը 19:20-ի սահմաններում նախնական տվյալներով համաձարայակցի կողմից արձակված կրակոցից հարազենային վիրավորում է ստացել Հայաստանի Հանրապետության ՊՆ Էնզորամասի պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Սամվել Սեթրակի Սանոյանը։ Պաշտպանության նախարարությունից տեղեկացնում են, որ հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին Շարքային Սանոյանը մահացել է։ Տարվում է քննություն դեպքի հանգամանքները լիարժեք բարձելու համար։ ՌԴ-ին դիմակայելու համար ՆԱՏՕ-ն սառը պատերազմից ի վեր ամենախոշոր զորավարժությունը կանցկացնի, Aurora News.am-ը գրում է։ Շուրջ 8000 բրիտանացի զինծառայողներ կմասնակցեն զինվարժանքներին Արևելյան Եվրոպայի տարածքում, որոնց ժամանակը մշակվի դիմակայությունը ենթադրական ռուսական ագրեսիային։ Ինչպես ապրիլի 29-ին հաղորդում է ապգործակալությունը, զինվարժանքները, որոնք նշանակված են ամռանը, պետք է դառնան ամենաանդգրկումներից մեկը սառը պատերազմի ավարտից հետո։ Հաղորդվում է, որ զորավարժություններին, որոնք տեղի կունենան Ֆինլանդիայից մինչև Հյուսիսային Մակեդոնիա գտնվող երկրներում, Մեծ Բրիտանիայից համակային զորքերի մարտիկները կմիանան ՆԱՏՕ-ին և 2014 թվականին ստեղծված Միացյալ Էքսպեդիցիոն ուժերի Միացյալ Թագավորության հրամանատարությամբ։ Դրանց մասնակցող երկրները՝ Մեծ Բրիտանիան, Դանիան, Իսլանդիան, Լատվիան, Լիտվան, Նիդերլանդները, Նորվեգիան, Ֆինլանդիան, Շվեդիան և Էստոնիան, բարբերաբար համատեղ զորավարժություններ են անցկացնում։ Ինչպես նշել են Միացյալ Թագավորության Պաշտպանության նախարարությունում, նման զինվարժանքներ վաղուց էին պլանավորվել, բայց այժմ դրանց անցկացման խթանը ծառայել Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունը։ Եվրոպայում անվտանգությունը երբեք ավելի կարևոր չի եղել։ Այդ վարժանքների ժամանակ մենք կտեսնենք, թե մեր զորքերն ինչպես կմիանան ՆԱՏՕ-ի գծով դաշնակիցներին և գործընկերներին և Միացյալ Էքսպեդիցիոն ուժերին համերաշխության և հզորության ցուցադրման համար։ Սառը պատերազմի ժամանակներից ի վեր ուժերի համատեղ ամենաանդգրկուն ծավալումներից մեկի ժամանակ, հայտարարել է Մեծ Բրիտանիայի Պաշտպանության նախարարության ղեկավար Բեն Ուելսը, հաղորդել է 10-ը։